առաջին անգամ ունենք առիթ ներկայանալու շանթի եթերում վիտամին ակումբով սիրելի եւ շատ սիրված եւ շատ աղանդավոր լավ հյուրեր ունենք այսօր։ Ես ուզում եմ ձեզ ներկայացնել սիրելի հանդիսատես եւ հերոսադիտող եւ այսպես սիրված Երկիշ Գուրգեն Դաբաղյան։ Ողջույն Գուրգեն, ինչպե՞ս ես։ Ողջույն, շատ լավ։ Ձեր մոտ միշտ լավ ենք լնում ու ուրախ։ Շատ լավ է, շնորհակալություն։ Գուրգեն, անցյալ անգամ, երբ որ դու մեզ մոտ հյուր էիր, մենք նշում էինք, կարծեմ, քո մեծ վերադարձը բեմ։ Այդպիսի ինչ-որ առություն է։ Այո։ Չէ՞։ Երկար ժամանակ է անցել, ես կուզեմ հակիրճ պատմես, թե ինչպես շարունակվեց այդ ամեն ինչը։ Նոր երկեր, համերգներ, արտասահմաններ։ Ահա։ Տենց։ Նոր շորեր, նոր շորեր, նոր ավտոներ։ Ինչ համերգների մասին է խոսքը։ Շորերը չեն քնարկի։ Եվ մենա համերգներ եւ հավաքական համերգներ Ռուսաստանում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Եվրոպայում, մի խոսքով շատ-շատ համերգներ, համերգներ նաեւ Երևանում, ահա, եւ նոր երկեր բնականաբար տեսահոլովակներով։ Հրաշալի, մի խոսքով այն ինչով պետք է զբաղվի երկիշը առասարակ։ Շատ լավ, Գուրգեն, վերջերս նկատեցի Արամեն Պետրի հետ նկար եւ Արամեն Պետրի հետ փորձեցինք ինտերնետում տեսա այդ նկարը, որ դուք Արամեն Պետրի հետ նկարված եք եւ գրված էր անակնկալ այդ նկարի վրա։ Արամին ինչքան փորձեցինք համոզել, որպեսզի ասի, թե ինչ անակնկալ է, որովհետեւ զարմանում եմ իրոք։ Ասում եմ, Գուրգեն Դաբաղյանը հետ ինչ կա, ինչ անակնկալ է։ Չասեց, ոչ մի կերպ չասեց։ Կարո՞ղ դու ասես ինչ անակնկալ է։ Ես կեսը կասեմ, նոր տարվա համար անակնկալը, միասին երգ ենք սարքել ու արդեն նկարը հանել ենք, մի հետաքրքիր երգ, որտեղ Արամ իր տեսակի մեջ, ես իմ տեսակի մեջ, տենց հետաքրքիր երգ ենք ձայնագրվել ու կարծում եմ հետաքրքիր կլինի հանդիսատեսի համար, փորձել ենք լավ բան անենք։ Չէ, չէ, ուրիշ։ Չէ, չէ։ Շատ հավեսով է, ես էլ չի ասի։ Անակնկալ չլինի, էլի։ Իրոք անակնկալ։ Գուրգեն, եւ ոնց որ ավանդույթը չխախտելով, ճիշտ է, քիչ ենք ունեցել այս առիթը, բայց մեկի ավանդույթ ենք դարձրել։ Միշտ ես խնդրում եմ, որպեսզի վերջում մի հատ հոգետով ոնց որ մտնես։ Իհարկե, ավանդույթը չենք խախտի, ու ես ձեր համար մեր սիրելի ժողովրդի համար երգեմ։ Ուրիշ ժանր։ Ուրիշ ժանրի։ Ռեպի մեջ, մի բան։ Չէ, դժվար, դժվար։ Լավ, այդ Արամի հետ արդեն կլինի առաջին անգամ կլսեք այդ կապը։ Ամեն ինչ ասեցի, էլի անակնկալ չէ։ Լուսին է սամպիտակին, դուրս արի ժամանակին, ամպերը քող միշինի, աչերը չող միշինի, Գուրգենը ձեր ցավը տանի։ Սիրով ձեզ համար։ Իրականում մեզ մոտ այդ ավանդույթ չկար, խաբեցի երկսեցի Գուրգենին։ Չէ, Գուրգեն ջան, շատ շնորհակալություն, հրաշալեր։ Սիրով։ Քո հանդիսատեսել դες ինչպես ողջունեց։ Լավ, շնորհակալություն Գուրգեն Դաբաղյանին, որ այստեղ էս մեր սյուրես, եւ անցնում ենք առաջ։ Եվս ինձ համար շատ սիրված եւ հետաքրքիր ոլորտ՝ լուսանկարիչ Արնոս Մարտիրոսյան, բարի երեկո։ Բարի երեկո։ Շատ կան լուսանկարիչներ, անձամբ դու ինձ համար տարբերվում ես նրանով, որ քո արած ֆոտոսեսիաները, որ ես տեսել եմ, առանձնանում են կրեատիվով, առանձնանում են ճաշակով, շատ հավանում եմ ինքս, եւ եթե մարդիկ գիտեն շատ հայտնի Վարդավառի ֆոտոսեսիան, որ դու ժամանակին արել էր, ահա հեղինակը։ Արնոս ջան, խնդրեմ պատմիր, ինչ փուլերում ես դու հիմա որպես լուսանկարիչ հայաստանյան։ Մերսի լավ խոսքերի համար, խնդրեմ։ Ոչ մի տենց առանձնահատուկ փուլում չեմ, ուղղակի իմ գործով եմ զբաղվում։ Հայաստանյանը արդարացրեցիր մի խոսք որպես։ Շատ լավ։ Իսկ ինչով ես պատրաստվում զբաղվել, Արնոս։ Գիտեմ, որ շատ երկրներ ես դուք ճանապարհորդում ես, շատ ես ճանապարհորդում։ Ճանապարհորդում ես, որովհետև սիրում ես ճանապարհորդել, թե գործի բերումով գնում ես հետաքրքիր նկարներ եւ այլն, եւ այլն։ Երկուսն էլ լինում, հա, հիմնականում, բայց ուղղակի սիրում եմ ճանապարհորդել ու այնտեղ իհարկե լուսանկարել անցորդներին։ Պլանավորում եմ միգուցե այտենս ուսանձ կկազմակերպեմ ժամանակին ինչ որ էլի։ Իսկ հայ աստղերին մերկ նկարել ես։ Մերկ։ Չէ։ Դրամարս ինձ ուրախ ավեսով։ Դրամադրությունդ բարձր։ Չէ, չէ։ Լավ, իսկ Գագիկ Շամշյանին քեզ կոնկուրենտ համարում ես։ Միանշանակ, միանշանակ։ Միանշանակ։ Այս էլ եմ կարծում, որ զուգահեռները ամեն դեպքում կան, որովհետև դու լուսանկարում ես աստղերի, Գագիկ Շամշյանը լուսանկարում է եսիմում ու դարձնում է աստղ։ Սկզբի ստադիան իր մոտ է, էլի։ Այդ դու նկարում ես փոխանցում է։ Շատ լավ, Արնոս ջան, ինչ անենք, քեզ հաջողություն ցանկանանք։ Ցանկացեք, ցանկացեք, քան եկել եմ միշկա։
Լավ, եկեք Արնոսին ծափարենք։ Արնոս Մարտիրոսյան, խնդրում եմ բոլորը փնտրեք նրան համացանցում եւ տեսեք ինչ հրաշալի լուսանկարներ ունի Արնոսը։ Շնորհակալություն, որ մեր հյուրն ես Արնոս։ Եվ մեր հաջորդ հյուրն է Անի Product-ը, բարի երեկո ձեզ։ Եվ Անի Product-ը այստեղ է Juicy Nut ապրանքատեսակով։ Դուք մեզ շատ եք լինում հյուր եւ ամեն անգամ ինչ-որ նորություններով եք լինում։ Այն ժամանակ, որ եկել եք հյուր, կարես ամեն ինչը, թե ոնց որ ոգևորվեցիք մի հատ էլ այս։ Չէ, այդ ժամանակ դեռ չկար այս լիմոնադները, այդ ժամանակ մենք ձեզ մոտ երբ որ հյուր ենք կատնամտերքն ենք ներկայացնում Անի Product-ի։ Այսօր մենք որպեսզի մեր հաճախորդներին չձանձրացնենք, անընդհատ նորություններով ենք հանդես գալիս եւ այս անգամ մենք ունենք նոր ապրանքանիշ լիմոնադի շուկայում, որը կոչվում է Juicy Nut, եւ մենք ներկայացնում ենք այս նոր տեսակը բարձր որակով մեր հաճախորդներին։ Շատ լավ։ Իսկ ինչու որոշեցիք հենց լիմոնադ նոր տարին ինչ-որ կապ ունի, որ գալիս է նոր տարի, ասում նոր տարի։ Այո, բնականաբար, քանի որ այսօրվա մեր հայաստանյան շուկայում մենք փորձում ենք փոփոխություններ մտցնել, որովհետև արտ երկրում եւ եվրոպական երկրներում ավելի շատ նոր տարվան օգտագործում են ապակե շշով լիմոնադներ, դրա համար մենք այս տարի որոշեցինք ներկայանալ հենց ապակե շշով։ Բա մեջինը կարևոր չի, ի՞նչ։ Մեջինը բարձր որակով։ Մեջինը բարձր որակով։ Եվ ի՞նչ տեսակներա։ Մենք ունենք 13 համ, որոնց մեջ հիմնական տանձ դեղին, կարմիր, կանաչ։ Եվ մենք ուզում ենք, որ ամեն դեպքում մեր հայրենակիցները գնահատեն մեր տեղական արտադրանքը, որովհետև ավելի շատ վրացական լիմոնադի գովազդն են անում բոլորը, գովքը, եւ մենք ուզում ենք այդ կարծատիպերը ջարդենք, որպեսզի մեր հայրենակիցները ընդունեն, որ մենք կարող ենք մեր տեղական շուկայում եւս ունենալ բարձր որակով ապրանք, որը չի զիջում մեր հարևան երկրներին։ Շատ լավ, ովքեր այս տարի փորձում են իրենց սեղանը գեղեցիկ հասնել ինչ-որ նորություններով, կարող են գնել Juicy Nut։ Անպայման, եթե լիմոնադ, ապա Juicy Nut։ Բրավո։ Անի Product, շնորհակալություն։ Եվս մեկ սիրված հյուրեր մեզ մոտ, Mamma Mia Pizzeria-ների եւ Karaoke-ների ցանց, բարի երեկո ձեզ։ Բարի երեկո ձեզ։ Ինչ է նշանակում պիցերիաներ եւ կարաոկեներ։ Ինչու են այդ երկուսը իրար հետ։ Պիցայի մասին երգեր են երգում ձեզ մոտ։ Եվ պիցայի մասին երգեր են երգում, եւ պիցաուտողները երգեր են երգում, Գարիկ ջան։ Շատ լավ։ Բոլորը ունեն սեղան, դուք ունեք պիցա։ Այդ ո՞նց է տենց ստացվել։ Մենք ունենք սեղան պիցա, որը ուզում ենք նվիրել ձեզ։ Ահա։ Ես գիտեմ, որ դու պիցա շատ ես սիրում, Գարիկ ջան, դրա համար մենք ես փոքրիկ պիցան ուզում ենք նվիրենք քեզ։ Ու գիտեմ նաև, որ Տիկոն պիցա չի սիրում, դրա համար էս մեծ սենդվիչը ուզում ենք նվիրենք Տիկոյին։ Խնդրեմ, ես իրոք կարող եմ ցույց տալ ինձ ինչ եք նվիրում Տիկոյին, ինչ ու շատ մեծ աչքով է ցույց տամ։ Տիկո, էս ինձ ժողովուրդ։ Ուրեմն էս ինձ, եվ խնդրում եմ Տիկոյին։ Տիկո ջան, ես քեզ շատ զգացած եմ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Էս էլ Տիկո ջան, մեկա չէ սիրում, կարամ քեզ վստահեմ։ Միակ մարդը, ով կարա հագիստ էսի տանի գալ ջան։ Մեկա չի ուտելու։ Ահա, հաստատ չի ուտելու։ Ինքը իր արժին էս։ Լավ, խնդրեմ պատմեք ձեր ապրանքատեսակ, կոնկրետ է ձեր պիցայի մասին, ինչով է տարբերվում ձեր պիցան, օրինակ, իմ պիցայից։ Մեր պիցան ձեր եւ մյուս պիցաներից տարբերվում է նրանով, որ ինքը զուտ իտալական է, բարակ խմորով, իտալական խմորով։ Իտալիայից գալիս են մասնագետներ, հատուկ պիցայելոներ եւ պատրաստում են ու վերապատրաստում են մեր պիցայելոներին։ Արտուրը մեր պիցայելոներին, պիցայելոն դա մասնագետ է, ով սարքում է պիցա։ Պիցայելո։ Պիցայելո, այո։ Իսկ ինքը գիտի, որ պիցայելո է։ Ինքը գիտի, որ պիցայելո է ու ինքը լավ պիցայելո է։ Շատ լավ, մի խոսքով ես հասկացա, որ ձեր խոհարարով վերապատրաստվել է այս տղան է, որ հիմա նաև այս տղան, մեր բոլոր խոհարարներն են վերապատրաստված, բոլոր, բայց կոնկրետ այսօր եկել է Արտուրը, բայց որ լավ են աշխատում, էլի ասում եք պիցայելո։ Ճիշտն ասած, պիցայելոն ինքը շատ լավ բառ է, ուղղակի ցավոք սրտի Հայաստանում ընդունված բառ չի, որովհետև չգիտեմ, երևի պիցա ուտելու կուլտուրան կամ պիցերիաների կուլտուրայում դեռ այդ բառը ընդունված չի։ Հույսով եմ շուտ կընդունեն այս բառը։ Հույսով եմ։
լավ, ինչ արագությամբ է կարողանում օրինակ խոհարարը պատրաստել պիցա։ Ես տեսել եմ, որ դուրսը խոհարարներից աշկեն են նրանով պիցայելոները, որ շատ արագ են անում այդ ամեն ինչը։ Մեզ մոտ է արագությունը կա։ Մեր պիցայելոները համանում են արագ, պիցա ակրոբատներ կան նաև, իրանք պտտում են խմորը արագանում են, բայց բացի դրանից կոնկրետ Արտուրի հետ կապված կարող եք գալ, ինքը Կորյունի մասնաճյուղում է լինում, ժամում մինչև 50 պիցա կարողանում ես սարքի։ 50-ն է բացում, էլ։ Դու որ գաս, Գարջան, 50 չէ, 60-ն էլ կսարքի։ Շատ լավ, բայց դա իրոք ցուցանիշ է, ասում եմ, ժամում 50։ Դա լուրջ ցուցանիշ է։ Կամ ո՞նց է, արագ 50-ն սարքի, թե շեք ասենք պիցա էլո, տենց է, հեսկսում։ Չէ, չէ, պիցա էլոն լավ բառ է։ Այդ որ տիկոն գա, կարող է չսարքի, մի հատ սենդվիչ սարքի, բայց դու որ գաս, 50-ից 60 պիցա կսարքի։ Շատ լավ, ես չեմ ձգի այդքան։ Բայց թող մնա այդ 48 հատը, հետո ինձ ուզում եմ հետո տղերքը գգան կուտեն։ Շատ լավ։ Լավ, պիցայելոների մասին իմացանք, կոնկրետ նորություն ձեզանից մամա Միա Պիցերյան մեզ հայտնեց այսօր պիցայելոների մասին։ Մենք շատ ենք ունեցել, որովհետև օրինակ պիցերիաներից տարբեր հյուրեր, բայց առաջին անգամ ենք իմանում, որ իրանք պիցայելոներ են իրականում, ոչ թե հյուր։ Այո։ Ես կուզեի տեղեկացնել նաև, որ մենք ունենք առաքում, գործում է շատ շուտվանից, բայց հիմա աշխատում ենք ավելի օպերատիվ եւ համարն է 53-81-18։ Եվ պիցան տալու առաքելոն, ով ատան։ Առաքելոն, այո, առաքիչ առաքելոն։ Շատ լավ։ Հիշեք այս հեռախոսը համարը, մարդիկ ովքեր սիրում են իսկական իտալական պիցա, լավ, իսկ կարաոկեն ինչպես է խցկվում այդ ամեն ինչ մեջ։ Ուրեմն Լիլիթը Հայաստանում երկրորդ տեղ բռնած մենեջերն է կարաոկեի, ինքը շատ հմուտ է, հիմա ինքը կպատասխանի։ Կարաոկեների մենեջերի մրցույթը եղել է։ Այո, կարաոկեների մենեջերների մրցույթում Լիլիթը երկրորդ տեղն է գրավել, առաջի տեղը ես եմ, դրա համար համեստություն եմ։ Բրավո, ես ուզում եմ ուղղակի իմանամ ինչ անում կարաոկեի մենեջերը այդ մրցույթի ժամանակ։ Այն ինչ անում է սովորաբար աշխատանքի ժամանակ։ Բայց դրա արագը ու շատ է ինձ թվում, որ երկրորդ տեղն է։ Դե առաջ տեղը համեստություն արեց։ Միկրոֆոնն է կարակ տանում։ Ժամում 50 միկրոֆոն։ Լավ, խնդրեմ պատմեք կարաոկեի մասին։ Մեր մենյուն երկերի հետ կապած թարմացվել է։ Ինչ, միատնի հոտ է գալի երկի մենյուից։ Չէ, միատնի հոտի խնդիրը չի, ուղղակի երկացանքն է թարմացվել, այսինքն։ Ահա, օքեյ։ Ինչ նոր երկեր կան։ Հիմնականում կարաոկեներում նույն երկերը չեն երգում։ Չէ։ Սիրով, Լեպս, Ալեգրվա։ Սիրով, Լեպս, Ալեգրվա այդ ամեն ինչը կա, բայց համենայն դեպս նոր երկեր են դուրս գալի, այսինքն նաև նոր մինուսներ։ Բայց երգում են Սիրով, Լեպս, Ալեգրվա։ Նոր մինուսներն էլ են երգում։ Հա, մեծ թարմ բաներ կան, ես չի որ։ Իհարկե։ Թարմ բաներ կա։ Ալեգրվայից թարմ բան ինձ թվում է չի լինելու։ Դե դժվար թե Ալեգրվայից թարմ բան լինի, բայց Բաբի Սերվին երգում են, ես։ Խմած 4 տարի։ Անկան տղաներն են երգում, ասեմ ավելի։ Դա շատ խմած տղաներից է, ամեն ինչ կարելի է սպասում։ Եվ առիթեր եք կազմակերպում, բանը, ինչ-որ նոր։ Այո, մենք նոր տարվա հետ կապված նախ նշեմ, որ հատուկ հրավիրված դիջեյ ունենք, լինելու է Zoomer Pub, Տյունանուշ։ Այդ երբ նոր տարվա։ 31-ի գիշերը։ 31-ի գիշերը, այսինքն մարդիկ կարող են հենց 31-ի գիշերը անցկասել ձեզ մոտ, երկեն Բաբի Սերվի, Ձմը պիցայլոներին տեսնեն, բոլորը։ Իդեպ ամանորյա գիշերը սեղան պատվիրելու համար զանգահարեք 099-02-00-73 հեռախոսի համարով։ Մամա Միա Պիցերյաների և կարաոկեների ցանց, շնորհակալություն, որ մեր հյուրն էիք։